1987 թվականի հոկտեմբերի 8-ին Վայոց ձորի մարզի Գետապ գյուղում ծնվեց Սևակը, ապագա հերոսը։ Հաճախել է գյուղի մանկապարտեզ, հետո դպրոց։ Իր խելացիության ու շիմության, ընդունակությունների և ազնվության շնորհիվ եղել է բոլոր ուսուցիչների սիրելի։ Բոլորն առանձնահատուկ կերպով էին վերաբերվում Սևակին։ Իհարկե, հանուն ճշմարտության պետք է ասել, որ մի քիչ էլ ծույլ էր։ Շնորհիվ իր ընդունակությունների, երբեմն դասամիջոցին դասը աչքի անցկացնելով կամ մեկ ուրիշի պատմվածքը լսելով տուն էր գալիս ինգերով։ Սևակի մեջ հայրենասիրությունը դեռ դպրոցական տարիքից էր արմատացել, երբ 5-6-րդ դասարաններից սկսած մայրը իրեն էր տալիս կարդալու հայոց պատմավեպերը։ Նա գրքերի զարմանահրաշ աշխարհ մուտք գործեց ոչ թե պատանեկան արկածային գրականությամբ կամ սիրավեպերով, այլ հայրենասիրական պատմավեպերով։ Շատ ընկերասեր էր Սևակ, նվիրված, հասնող, երբեք ոչ մեկի խնդրանքը չէր վերժի։ Ոչ մի բարեկամ կամ ընկեր կամ հարևան երբևէ առիթ չեն ունեցել նրանից նեղանալու։ 2005-ից 2009 թվականներին սովորեց Հայաստանի ճարտարագիտական համալսարանում։ Ուսանելու տարիները նրա կայացման և ինքնաստատման տարիներն էին։ Հենց այդ տարիներին ի հայտ եկան նրա դեռ չբացահայտված լավագույն հատկանիշները՝ համբերատարությունը, հոգատարությունը, նվիրվածությունը։ Հումորի բարձր զգացումի և կատակասիրության շնորհիվ դառնում է ընկերական հավաքույթների սիրտն ու ոգին։ Ուսումը ավարտելուց անմիջապես հետո անցավ զինվորական պարտադիր ծառայության Ասկերանում։ Սևակը մեծ սիրով է բանակ գնացել, նույնիսկ երազել է ունենալ զինվորական կրթություն։ Բանակից վերադառնալուց հետո սկսվեցին Սևակի աշխատանքի թույլտրտուքների շրջանը։ Աշխատեց մի քանի վայրերում Սևակը։ 27 տարեկան էր, երբ հայրը մահացավ, և ընտանիքի ողջ հոգսը ամբողջությամբ իր վրա ընկավ։ Այդ շրջանում էր հենց 2016 թվականին աշխատանքի առաջարկ ստացավ պայքի զորամասերից, ընդունելով առաջարկը անցավ ծառայության։ Իր ազնիվ և բարեխիղճ ծառայության համար ստանում է պատվոգրեր և խրախուսանքներ։ Այնուհետև 2018 թվականին ուղարկվեց վերապատրաստվելու և մի քանի ամսով Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտում և ստացավ լեյտենանտի կոչում։ Այնուհետև 2018 թվականին ուղարկվեց վերապատրաստվելու, վերապատրաստվեց Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտում և ստացավ լեյտենանտի կոչում։ Մայրը պատմում է, թե այդ օրը տուն վերադառնալով ինչ ուրախությամբ և հպարտությամբ ասեց. «Մամ ջան, ինձ արդեն կարող ես դիմել լեյտենանտ Խորենյան»։ Սիրում էր իր հայրենիքը և նվիրված էր իր գործին։ Իր կյանքով զբաղվելու ժամանակ չուներ, որովհետև հայրենիքն էր կանչում։ Հայրենիքի պաշտպան լինելուց բացի նա նաև հրաշալի որդի էր և սիրելի եղբայր։ Միթե այդպիսի մի խնդրանք կարող է լինել, որ նա մերժեր իր քույրերին։ Երբեք չէր թողնի, որ նեղվեն որևէ հարցում։ Սևակը ոչ միայն բոլոր մեծերի սիրելին էր, այլև փոքրերի, հատկապես իր քույրերի և նրա երեխաների։ Նա ոչ միայն բոլոր մեծերի սիրելին էր, այլև փոքրերի, հատկապես իր զարմիկների։ Մեծերի հետ մեծ էր, փոքրերի հետ փոքր։ Սիրով խաղում էր երեխաների հետ։ Նա կարող էր փոքրերի հետ թավալվել գետնին, թույլ տալ, որ նրանք անեն ինչ ուզում են։ Եվ ինքն էլ սրտանց լիաթոք ծիծաղեր նրանց հետ։ Որ օրը քեռին պիտի գար, այդ օրը տոն էր զարմիկների համար։ Նրանք անհամբերություններից տեղերը չէին գտնում։ Ոչ մեկին այդքան սիրելի, այդքան սպասված չէր նրանց համար, որքան Սևակ քեռին։ Մտերիմ ծառայից ընկերներից մեկը՝ Սևադան,
պատմում է. Պարտաճանաչ և անվեր կերպով էր Սևակը կատարում իր առջև դրված առաջադրանքը։ 2020 թվականի ամռանը Տոնածառ կոչվող դիրքում, որ գտնվում էր առաջնագծում, կառուցել է ռազմավարական նշանակության կարևոր դիտակետ։ Սևակը իր տղաների հետ քանդել է ժայռը, բառացիորեն եղունգներով քերել է ժայռի ամեն մի սանտիմետրը, խորացրել 2-ից 3 մետր։ 2 ամիս շարունակ թշնամու դիտարկման տակ տքնաջան աշխատել է, քարերով և բետոնով կառուցել դիտակետ, տանիքը ծածկել գերաններով և հողով։ Երբեմն նույնիսկ խմելու ջուր չեն ունեցել։ Նույնպիսի դիտակետ է կառուցել նաև կրակային դիրքում Հայկ Ալեքսանյանի հետ։ Ժայռը քանդել են, խորացրել են գետնի տակ 5 քառակուսի մետր մակերեսով։ 1 ամսից ավելի աշխատել է այդտեղ, բայց պատերազմ սկսելու պատճառով չհասցրեցին ավարտել կառուցումը։ Ոչ միայն խրամատներ ու թաքստոցներ էր կառուցում, այլև զորամասի իր ենթակայության տակ գտնվող ավտոտեխնիկաներ միշտ պահում սարքին, անձամբ էր նորոգում և հետևում մեքենաների միշտ պատրաստ լինելուն։ Հետո պատերազմ, անսպասելի, որոտի նման, պայթունի նման։ Արդյոք պատերազմը անսպասելի էր Սևակի և մյուս ծառայողների համար։ Մայրը հիշում է, սեպտեմբերի 26-ին պատերազմից զանգեց. Մամ ջան, շտապ շորերս հավաքի, գալիս եմ վերցնեմ, որ գնանք դիրքեր։ Եվ տուն գալով, շտապում եմ ասելով, վերցրեց ամենը և դուրս եկավ, անհանգիստ էր։ Միայն հասցրեց փաթաթվել ընտանիքին և շտապով դուրս եկավ տնից։ Գիտեր պատերազմը սկսվելու մասին, բայց ոչինչ չասեց։ Հաջորդ օրը բացվեց այրունոց սեպտեմբերի 27-ը։ Մայրը համոզված էր, որ Սևակը գտնվում էր Հայաստանի դիրքերից մեկում, այնինչ հոկտեմբերի 2-ին արդեն տեղափոխվել էր ջրական։ Այդ ընթացքում ամեն օր զանգում էր, թե մամ ջան, ամեն ինչ լավ է, արխային։ Հետո ասում էր, որ կապերը լավ չեն, մեկ-մեկ էլ SMS էր գրում։ Հետո ասում էր, որ կապերը լավ չեն, մեկ-մեկ էլ նամակ SMS էր գրում, որ իմանան ինքը լավ է, որպեսզի կրակայրոցի կամ պայթյունի ձայները չլսվեն։ Այդպես էլ սկզբից մինչև վերջ չասեց, որ ինքն էլ է գնացել պատերազմ։ Հոկտեմբերի 8-ին լրանում է նրա 33-ամյակը։ Զանգեց ընտանիքը, որ շնորհավորի, չպատասխանեց։ Երեկոյան ինքը զանգել է։ Երեկոյան զանգեց Սևակը, մեկ այլ հեռախոսով։ Դա նրա վերջին զանգն էր։ Ականատեսները պատմում են, իր դասակի այդ անսպասելի բաց դաշտ դուրս եկավ։ Ջրականը հարթավայր է և թաքնվելու տեղ չի ունեցել։ Մարտնչել է բաց դաշտում, 9 օր շարունակ։ Սևակը իր զինվորների հետ կռվել է արիաբար։ Եվ չեն զիջել իրենց դիրքերը անգամ 1 մետր, նույնիսկ նահանջի հրամանի ժամանակ։ Հուշեր մարտակից և զինակից ընկերներից։ Մայոր Արման Հավտոյանը հիշում է. Թերևս Սևակի մասին ամենաշատ պատմությունները, զավեշտալի դեպքերն ու հուշերը կպատմեր իր անմիջական հրամանատարն ու ընկերը Հայկ Սամվելի Ալեքսանյանը, մեր սիրելի Հայկոն։ Մի կերպ եմ զսպում արցունքներս, ձեռքերս էլ դողում են, բայց ասեմ ավաղ, երկուսն էլ չկան։ Չկան ֆիզիկապես, բայց այնքան ներկա են յուրաքանչյուրիս մեջ, որ թվում է, թե երկուսն էլ հիմա կգան, ինչ-որ տեղ են գործողվել, կամ ինչ-որ հավաքների մեջ են, սպասում ենք։
Հետո հիշում է 2020 մեջ պատուհասած պատերազմն ու վերադառնում իրականություն, դաժան ու դառը իրականություն։ Պատերազմը խլեց մեր շատ ընկերների, հարազատների, բոլորն էր մեկը մյուսից լավը, բայց իմ մեջ ամենամեծ վիշտը թողեցին երեքը՝ դիվիզիոնի Հայկոն, Ինամյորի Հայկոն ու Սևակը, մեր բարի և հոգատար Սևակը։ Բավականին ուշ տարիքում դառնալով զինվորական, հասցրեց կարճ ժամանակում դառնալ մեզ ընկեր, լավ մարդ, ում կարող էիր վստահել կարևոր գործն ու առաջադրանքը։ Իր աշխատասիրությունն ու նվիրվածությունը սահմաններ չուներ, ոչ մի մարկյան մենակ չէր թողնում թե հրամանատարներին, թե ենթականերին։ Հենց այդ սկզբունքով էլ առաջնորդվելով իր հրամանատարի Հայկոյի և զինվորների հետ բայքից առաջինը մեկնեցին ջրականը պաշտպանելու, թե մինչև վիրավորվել է Սևակն ու Հայկոն, ինչպես են պայքարել հակառակորդի դեմ, ինչ հերոսություններ են արել, այդ մասին մի ամբողջ գիրք չի, թե մինչև վիրավորվել է Սևակն ու Հայկոն, ինչպես են պայքարել հակառակորդի դեմ, ինչ հերոսություններ են արել, այդ մասին մի ամբողջ գիրքն էլ չի բավարարի։ Նրանց ապրած ամեն մի վայրկյանը պատերազմի դաշտում պայքար էր հանուն հայրենիքի, հանուն կյանքի։ Ավաղ նրանք տվեցին իրենց ամենաթանկը՝ կյանք, այնքան կյանք սիրող ու կյանքով լեցուն, այնքան մեծ երազներով, այնքան ապագայի ծրագրերով։ Չգիտեմ, երևի ճիշտ են ասում, որ Աստված իր մոտ է տանում լավերին, Սևակը, Հայկոները այդ լավերն էին։ Թողգնդապետ Տավրոս Մխիթարյանի հուշերը, Զորամասում և Մարտադաշտում։ 2018 թվականին, երբ դեռ Սևակը ենթասպա էր և սպառազինության գծով տեխնիկ էր աշխատում, առաջին Մարտակերտում։ 2018 թվականին, երբ դեռ Սևակը ենթասպա էր և սպառազինության գծով տեխնիկ էր, աշխատում էր իմ անմիջական հրամանատարության ներքո։ Չլինելով սպա և չունենալով զինվորական կրթություն, Սևակը իր համեստության և պատասխանատվության բարձր զգացումի շնորհիվ շատ կարճ ժամանակահատվածում կարողացավ շահել սպայական անձնակազմի վստահությունը և սերը։ Իր աշխատասիրության և պարտքի մեծ զգացումի շնորհիվ անփոխարինելի մասնագետ էր դարձել Զորամասում։ Զորամասի ամբողջ զինտեխնիկան գտնվում է նրա վրահսկողության տակ և իդեալական վիճակում։ Նման սրտացավ մասնագետ մինչև այժմ էլ չեն կարողացել գտնել և փաստորեն այդ հաստիկը մնում է թափուր։ Վերապատրաստում անցնելուց հետո նա ընտրեց հրետանավորի մասնագիտությունը և չնայած հրետանավորների զուտ մասնագիտական և ինչ-որտեղ մաթեմատիկական մտածելակերպին, Սևակը այդպես էլ չփոխեց իր բնավորության այն գծերը, որոնք հատուկ էին միայն իրեն։ Ուներ հայրենասիրության մեծ զգացում և պատահական չէր, որ նրանք Հայկ Ալեքսանյանի հետ շատ մտերմացան։ Նրանց երկուսն էլ առաջնորդում էր պարտքի մեծ զգացումը հայրենիքի հանդեպ։ Կարելի է ասել, որ դա էր պատճառը, որ նրանց վաշտը հոկտեմբերի 1-ին մեկնեց ռազմադաշտ Խնձորուտից։ 3 օր հետո հոկտեմբերի 4-ին ես գումարտակն էի տեղափոխում դեպի ռազմադաշտ և այդ ընթացքում անընդհատ կապի մեջ էի Խորենյանի հետ։ Գիտեի, որ նրանց զինամթերքի պակասություն ունեին։ Որոշեցի դայևս վերցնել հետս ու հասցնել նրանց։ Սակայն այնինչ տեսա, այնտեղ ապշեցի, անասելի ուժեղ անձրև էր գալիս, տղաները թրջված էին և այդ վիճակում անգամ չէին դադարում պայքարը և քանի որ ինձ հետ վերցրել էի։ Եվ արդեն 1 տարի հետո, երբ նորից ու նորից ամեն առիթով հավաքվում ենք Սևակի հիշատակը վառ պահելու,
Չենք կարողանում մեր գիտակցության ու սրտերին համոզել, որ սևակը մեզ հետ չէ։ Ամեն անգամ այս տուն մտնելիս մեզ հույս ենք տալիս, որ սևակը դիրքում է։ Ամեն անգամ իր տուն մտնելիս մեզ հույս ենք տալիս, որ սևակը դիրքերում է ու որ 15 օրից նորից տուն է գալու։ Սևակ ջան, այս 15 օր այնքան երկար է տևելու, մի հավերժություն։ Եվ միայն ու միայն այս միտքն է մեզ ուժ տալիս շարունակել ապրել, հուսալ, որ նորից քեզ տեսնելու ենք, գրկելու ու ասելու ենք։ Էս ուր ես այդ տղան, ախր հաշկները ջուր կտրեց։ Մեր անփոխարինելի սիրելի եղբայր, չենք կարող ու չենք ուզում քեզ ասել հանգչիր խաղաղությամբ։ Քեզ մեր սրտում ու մտքում միշտ ասում ենք ու կրկնում. շուտ տուն արի առանց քեզ տունը դատարկ է։ Առանց քեզ ամեն բան կիսատ։